Այսօր ապրիլի 23-ը գրքի եւ հեղինակային իրավունքի պաշտպանության միջազգային օրն է։ Մարդու առաջնային իրավունքները դեռևս միջև վերջ չհասկացած հասարակության համար թերևս վաղ է այնպիսի վերացական բաներից խոսելը, ինչպիսին հեղինակային իրավունքն է։ Այդ խախտումները առկա են եւ հիմնականում կատարվում են ոչ միայն այն պատճառով, որ չգիտեն, չիմացության պատճառով, այլ նաեւ այն պատճառով, որ պարզապես այդպես ավելի հարմար եւ ավելի ձեռնտու։ Խնդիրն ավելի է բարդանում, քանի որ կա ավանդույթի պակաս։ Մի կողմից խորհրդային միությունը չէր ճանաչում հեղինակային իրավունքի միջազգային նորմերը եւ ազատորեն թարգմանում ու տարածում էր այն, ինչ պետք է իրեն։ Մյուս կողմից մի քանի 100 տարի հայ իրականության մեջ մեծ տարածում ունեին զանազան փոխադրությունները։ Տեսակետը հնչում, որ նույնիսկ Հայաստանի հիմնը հեղինակային որոշակի իրավունքներ է խախտում։ Այս իրավունքին նկատմամբ շատ վատ վերաբերմունք է ցուցաբերվել Բարսեղ Կանաչյանի ստեղծած մեր այսօրվա հիմնը կա և որը վերցրել է Գլազունովի Ռայմոնդայից, ես կարծում եմ։ Հեղինակային խախտումների մասին ենք լսում շատ հաճախ մեր հարևաններից, ինքներս էլ բարձրաձայնում դրանց մասին։ Հայաստանում որոշ սիրված երկեր անընդհատ զուգահեռվում են հարևանների ստեղծածի հետ, սակայն ազգային հպարտությունը թույլ չի տալիս մինչև վերջ խորանալ ասվածի ճշմարտացիության մեջ։ Փոխարենը մենք մեծ ենթուզիազմով ենք խոսում այն բոլոր գողությունների մասին, որոնք կատարվում են մեր ժողովրդի գանձարանից։ Պետք է նշել, որ մանավանդ որոշ հարևանների դեպքում այդ գողությունները մեղմ ասած շատ հաճախ են տեղի ունենում։ Մշակութային այսպիսի համընկնումները մյուս հարևանների հետ էլ են պատահում։ Նրան գուցե որպես փոխազդեցություն հնարավոր լինել ընկալել, եթե տարածի չլինեին։ Եթե հաշվի չառնենք այն հանգամանքը, որ որոշ դեպքերում հեղինակային իրավունքի խախտումը ապրանքի էժան լինելու և հետևաբար զարգացման հետ է կապված, օրինակ համակարգչով աշխատելու հնարավորությունը, մնացած դեպքերում ուրիշ մարդու, ուրիշ ազգի, ուրիշ մշակույթի ստեղծածը յուրացնելը իրականում խոսում է միայն մի բանի մասին՝ անկարողության և այդ անկարողությունն ընդունելու փաստի մասին։ Հետևաբար հեղինակային իրավունքը հարգելը վերաբերում է նախ և առաջ գրագիտությանը և ինքնահարգանքին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։